միջազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց Սումգայիթի ջարդերը դատապարտող հայտարարության նախագծին եւ այն այժմ լիա գումարնիստի օրակարգում է։ Թեմայի շուրջ այս պահին կզրուցենք ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Հայաստանի առաջին մարդիրանքների պաշտպան Լարիսա Ալավերդյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Ալավերդյան, շնորհակալ եմ, որ եկաք։ Դուք ցանկ եք տեքստին, բավարարում է ձեզ արդյոք հայտարարության նման բովանդակությունը։ Նախ առաջից ասեմ, ես շնորհակալ եմ, որ ընդհանրապես ազգային ժողովը անդրադարձել է այս թեմային 30 տարի անց այդ մակարդակով։ Դեպի ես հիշեցնեմ, որ Սովետական Հայաստանում Գերագույն խորհուրդը ընդունել է մի քանի որոշումներ, որոնք վերաբերվում են այդ գործողություններին եւ հստակեցրել է, որ դրանք բոլորը ցեղասպանական բնույթ են կրում։ Հիմա անդրադառնանք այսօրվա այս տեքստին, որը արդեն ընդգրկվել է այդ օրակարգում, անշուշտ այստեղ ես ինձ չբավարարող կետ կա, դա այն է, որ բոլոր այս գործողությունները մասսայական զանգվածային բռնություններ, տեղահանումներ, խաղաբնակչության դեմ եւ այլն, բոլորը կա եւ օճրագործություն, բայց չկա ցեղասպանական գործողություն այդ եզրույթը։ Ճիշտ ասած, դեռ սա չի ընդունված, սա նախագիծ է։ Ես ահա օգտվելով այս պահից բոլոր դեպքերում հորդոր եմ պատգամավորներին, որ մենք սովորենք բոլոր երևույթները կոչենք իրենց անուններով։ Որևէ առումով մենք չունենք, ոչ խնդիր ունենք, ոչ էլ չափազանցացրել ենք։ Այսինքն, խիստ հակառակը, լավ կլիներ, որ այդ ցեղասպանությունը չլիներ, բայց նա եղել է։ Դա առաջինը, որը կարևորում եմ ես եւ գտնում եմ, որ անպայման ցեղասպանական գործողություն կամ 18 թվականից սկսած Ադրբեջանի կողմից եմ ասում, այդ ցեղասպանական գործողությունների շարունակություն այդ եզրույթը տեղ գտնի, ահա այս հայտարարության մեջ։ Երկրորդը, ինչու է դա անհրաժեշտ։ Հարցն այն է, որ մենք երբևիցե եւ այդ թվում եւ մեր կազմակերպությունը մենք չենք մտահոգվել զուտ պատմական այդ էջերի, այսպես ասած, չմոռանալու առումով։ Անշուշտ ես բոլորին կոչ եմ անում վաղը մեկ րոպե լրության բոլոր, լինի դա կազմակերպություն, հիմնարկ, բուհ, թե դպրոց ավագ դասարաներում, մեկ րոպե լրությամբ գտնեն այդ պահը եւ վերհիշեն այդ անմեղ զոհերի հիշատակը։ Բայց մեր խնդիրը ապագան է։ Ես սա եմ ուզում շեշտադրեմ։ Այդ Տիկին Ալավերդյան, գործնականում ապագայում, ներկայում ի՞նչ է տալու այս որոշումը ընդունելը։ Տեսեք, ինչու՞մն է խնդիրը։ Մենք ասում ենք նրա մասին, որ այսօր ավելին քան երբևիցե, երբ որ հարևան երկրի նախագահը ասում է, որ իրենց, այսինքն ինքը արտաբերել է դա վերջապես, Հեյդար Ալիևը դա միշտ ասել է եւ կոչ է արել, որ վերադարձնեն Սևանը, Երևանը եւ մնացած այլ վայրերը, որտեղ որ հայությունը այսօր պես ունի հանրապետություն, եւ Իլհամ Ալիևը արդեն դա թույլ է տվել իրեն արտաբերել այս անգամ արդեն բավականին պարզ այս ամսվա սկզբին։ Հիմա դա նշանակում է, որ մենք խոսում ենք ոչ այնքան եւ ոչ միայն պատմական արդեն նշանակություն ունեցող, այլ կանխարգելման մասին։ Տեսեք, միջազգային իրավունքը ունի կոնվենցիա, որը կոչվում է ցեղասպանության կանխարգելման եւ այդպիսինը պատժելիության մասին կոնվենցիա։ Հիմա մենք այս ամենը ինչ անում ենք, որ կոչ ենք անում կոչել բոլոր այդ գործողությունները, որոնք կրում են բոլոր հատկանիշները այդ ցեղասպանության, որ կոչվեն այդպես, որ մենք կարողանանք կանխարգելենք պատրաստվող, հենց այսօր պատրաստվող, արդեն արտաբերված նպատակին հասնելու համար ցեղասպանությունը, որն է տվյալ դեպքում, դա հայա բոլոր հայաբնակ վայրերը բոլորովին հայաթափեն մեկ եւ կցեն Ադրբեջանին այն տարածքները, որը երբեք չեն պատկանել իրավունքի առումով Ադրբեջանին, դե փաստացի էլ չեն պատկանել։ Եվ մի դիտարկում ես անպայման ուզում եմ անել, դա այն է, որ մենք միջև անգամ մինչ այսօր Հայաստանում ոչ մի քրեական գործ չի հարուցվել նոր անկախ Հայաստանում, այն դաժան սպանությունները մտածված
չարամտորեն իրականացված բոլոր այդ ծանր հանցագործությունները գործողների անուն ունենք մենք, անուններ ունենք մի շարք։ Եվ այդ անունները մեզ օգնել են տալ ոչ միայն դատարանում, երբ որ Մոսկվայում օրինակի համար եղել է դատ, այլ հենց ադրբեջանցիները եւ վերջապես այն բոլոր երեխաները, որոնք 3-4 տարեկանից մինչև 17-18 տարեկանը ընդգրկված են եղել ուղղակի այդ հանցագործությունները անելու այդ գործողությունների մեջ, նրանք այսօր, ինչպես ադրբեջանցիներից ոմանք ասում են, նստած են Միլլի Մեջլիսում, նրանք նստած են կառավարությունում, եւ նրանք այդպես ուրախ խմբակային այսպես ձևով արձականքեցին Իլհամ Ալիևի այդ ռազմավարական ծրագրի եւ նպատակի հնչեցմանը օժանդակելով։ Սա է խնդիրը։ Այսինքն մենք, ես էլի հորդորում եմ, դեռ օր կա, դեռ արջևում ժամեր կան, որ չսպասեն նրան, որ եւս մեկ անգամ մոռացության տանք, ինչպես դա տեղի է ունեցել 15-ից 23 թվականը ցեղասպանությունում, ընդ որում մենք մոռացության ենք տվել, եւ մեր բոլոր պատմաբանները, գրեթե բոլոր գրում են, որ այդ ցեղասպանությունը տեղի է ունեցել Օսմանյան Թուրքիայում։ Սիրելիներս, Անդրկովկասը Օսմանյան Թուրքիային չէր պատկանում երբևիցե, եւ Ադրբեջանը ստեղծվել է Թուրքիայի կողմից հենց այն տարիներին, երբ որ Ադրբեջանի վրա դրված էր ռազմավարական այդ նպատակը շարունակել եւ ավարտել հայերի ցեղասպանությունը արդեն մեր այսօր հարավային Կովկաս անվանվող տարածաշրջանում։ Կին Ալավերդյան, 27 տարի անկախությունից ի վեր նման հայտարարություն չեր ընդունել ազգային ժողովը, ձեր կարծիքով ո՞րն էր պատճառը։ Չկար նման անհրաժեշտություն իշխանության կողմից, այդպիսի մտահոգություն կար, թե կար անհանգստություն, որ նման հայտարարությունը կարող է բանակցային գործընթացին խանգարել։ Շնորհակալություն, այն թե ինչու չեն արել, ես հիմա դրա մասին չխոսեմ։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ առաջին նախագահի ժամանակ ընդհանրապես արգելված էր պետական մակարդակով խոսել սրա մասին։ Դա ես հստակ, դա ոչ մի չափազանցություն դրա մեջ չկա։ Ինչ պատճառով։ Իսկ պատճառաբանությունը ըստ երևույթին նույնն էր, ինչու եւ այն պատճառաբանությունը, որը որ Հայաստանը, որը միավորված է եղել ԼՂՀ-ի հետ 89 թվականի որոշումով, 91 թվականին արեց իր անկախության հանրաքվեն արդեն տարանջատելով Արցախը, արդեն Արցախի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետությունից։ Ինչպես գրում են ռուս որոշ քաղաքագետներ, ըստ երևույթին Հայաստանը անհանգստանում էր կամ իրեն զգուշացրել են, որ կարող է խնդիրներ լինի ճանաչելու եւ միջազգային հանրության այդ ՄԱԿ-ի կոնկրետ եւ ԵԱՀԿ-ի մեջ ընդգրկվելու, եթե նա պնդի, որ Արցախը, այն ԼՂՀ-ն առնվազն միացված է եղել Հայաստանին։ Ես կարծում եմ, դա բոլորովին այլ պատճառ կա։ Այդ պատճառը, ես կարծում եմ, երկար տարիներ, մինչև անգամ երկրորդ նախագահը, որը կարող է պատահի գերազանց գիտեր բոլոր դրվակները, այստեղ չկա այն խնդիրը, որ չգիտեր վերևի, ասենք, կանգնած անձը, նա չքնա գիտեր մանրամասները այս ամեն ինչի։ Ես կարծում եմ, սա միջազգային հանրության կողմից ավելորդ գլխացավանք չբերելու, Ադրբեջանի նավթը անխտիր այդպես լավ օգտագործելու, գինը դա է եղել, որ իշխանության գալով, կասեմ, որ 96 թվականից իշխանության գալով ոչ այդքան թափանցիկ գործողություններով եւ առնվազն ժողովրդի մեջ այդ կասկածները միշտ մնացել են, արդյոք իրավական առումով ճիշտ են եկել իշխանությունների նախագահ դառնալու սկսյալ 1996 թվականից առաջին նախագահից, ես կարծում եմ, դա գինն է եղել, որ եթե դուք չարձականքեք, չբարձրացնեք այդ հարցերը, մենք էլ չենք խորանա, ահա այդ Ինչ փոխվեց հիմա։ Դե նախ եւ առաջ մենք պետք է էլի իսկ կատակով կիսակատակ, կեսկատակ, կես լուրջ ասում եմ, որ բաց նամակ պետք է գրեմ Իլհամ Ալիևին եւ հայտնեմ
իմ երախտապարտությունս նրա համար, որ վերջապես ինքը բառացիորեն արտահայտեց այն, ինչ որ տարիներ շարունակ լինի մեր հասարակական կազմակերպությունը, լինի ձեր խոնարհարան, որպես փորձագետ Արցախի հարցերով փաստագրական պես հիմքերով ասում ենք, որ ոչ թե դա պատահական համընկնում է մեթոդների մեջ, կազմակերպվածության, միջև անգամ ղեկավարման, այսինքն edge ar edge, նրանք ովքեր ուսումնասիրել են 15 թվականի ցեղասպանությունը, կարող են ուղղակի տեսնել դրա պարզապես կրկնությունը, եւ դա պատահական չի եղել, դա այդ նույն քաղաքականությունն է, որը որթեգրվել է կամ վերագրվել է հենց անմիջապես։ Դուք ունեք փետրվարի 8-ի ալիևի հայտարարությունը, փետրվարի անշուշտ, փետրվարի այդ հայտարարությունը ես կարծում եմ մի քանիսի պես քաղաքական գործիչների իստում է աչքերը ավելի կամ հայացքը պարզեցրեցին այն առումով, որ չի կարելի վերջապես հեգնանքով վերաբերվել այդպիսի հայտարարությունների։ Ես հասկանում եմ, որ հեգնանքի արժանի է, բայց մենք պետք է հստակեցնենք, որ ժամանակին ևս հեգնում է այնտեղ, ոնց կարող է Օսմանյան Թուրքիայում, իսկ հետո քեմալիստական ժողովրդավարական Թուրքիայում լինի ցեղասպանություն։ Այն ժամանակի նրանք, ովքեր զգուշացնում էին, նրանց ասում են, ինչ եք ասում, այս բոլոր ասացները հեգնանքի արժանի է։ Կարծում եմ, որ առաջի պատճառը դա է։ Երկրորդը, ելի ինձ թվում է, գնում է սերնդափոխություն մեր իշխանական խավի մեջ, և կարծում եմ, որ կա պարզ տեսնելու, այ տեսնող հնարավորություն ունեցող այնպիսի արդեն նոր սերնդի ներկայացուցիչներ, լինի փորձագետներ, խորհրդականներ, որոնք նայելով միջազգային պրակտիկային, օրինակ, ինչպես են բնութագրվում, ինչու են բնութագրվում Կոսովոյի դեպքերը որպես ցեղասպանություն, եւ ահա այդ պատճառով է, որ չի կարող Կոսովոն որևէ առումով մնա Սերբիայի կազմում։ Կարծում եմ, կան այդպիսի փորձագետներ եւ խորհրդականներ, որոնք ասել են նրա մասին, ինչի մասին ես պատիվ ունեմ կրկնել հիմա էլ։ Արցախյան հիմնահարցը չպետք է դիտարկվի զուտ ինքնորոշման իրավունքի ներքո, ինչպես օրինակ Կատալոնիայի, Շոտլանդիայի, որտեղ շատ պարզ է։ Արցախյան հիմնահարցը պետք է դիտարկվի մի այլ հարթության մեջ, որտեղ մի ամբողջ ժողովուրդ վտանգի ներքո է, ցեղասպանության կրկնության այդ վտանգի ներքո է, եւ այդ պատճառով արդեն չի կարելի դիտարկել դա զուտ որպես Ադրբեջանի կողմից կլինի համաձայնություն, թե չի լինի, որ Արցախի Հանրապետությունը գոյություն ունենա ինքնուրույն։ Ես խորին համոզմունք ունեմ, եթե սխալվում եմ, կափսոսեմ, բայց համոզված եմ, որ այդպիսի մտայնություն արդեն կա, եւ դա չի նշանակում, որ պետք է Մադրիդյան գներեք Մինսկի գործընթացը ինչ որ ձևով խաթարվի, բացարձակապես։ Մինսկի գործընթացի կոնտեքստում տեսեք, Մինսկի խմբի համանախագահող երկրներից մեկը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ազատության հարցմանի պատասխան Պետ դեպարտամենտը դատապարտել է Ադրբեջանի նման հայտարարությունները ու նշել, որ կողմերին կոչ արել զերծ մնալ Սադրիչ հայտարարություններից։ Ձեր կարծիքով սա զսպիչ զսպաշապիկ կարող է լինել իր համալիրի համար, եւ նաեւ այս հայտարարությունը այդ կոնտեքստում դիտարկեք, սրանից հետո հայտարարությունները ավելի ռազմատենչ կդառնան, թե այնուամենայնիվ ավելի ռազմատենչ կդառնան, կհայտարարվի, որ որևէ մեկը օվկիանոսի այն կողմի այն կողմից իրավունք չունի իրենց որպես անկախ պետության, որոնց տարածքները զավթված են 1 միլիոն, եւ այսինքն այդ բառապաշարը, այո, հեգնանքի արժանի է, բայց լրջագույն մի զգուշացում է, ահա կանխ այդպիսի գործողությունների կանխարգելման մասին ազդակներ են։ Իսկ ինչ կլինի, արդյոք դա նշանակություն ունեցել է, որ Ամերիկայի կողմից դա հնչեցվել է։ Նախ եւ առաջ Մինսկի խմբի կողմից այդ էլի պարիտետային այդ հայտարարությունը որևէ մի բանով չի փոխվել անգամ իր համալիրի այդ հայտարարությունից հետո։ Եվ ես թույլ կտամ ինձ բերել այսպես օրինակ, ասում են վզի եւ գիլյոտինի միջև ինչ
ինչի մասին են խոսում, ինչ կոմպրոմիսի մասին են խոսում, կամ որևէ մեկի մտքով ցեղասպանագետների կանցներ երբևիցե կոչաներ հրեաներին նացիստների հետ կոմպրոմիս գտնել։ Այդքան բարձ օրինակներով մենք ուզում ենք ամեն անգամ ցույց տալ, որ այն, որ նացիստական բնույթ ունի Ադրբեջանի քաղաքականությունը, ոչ միայն զուտ ռասիստական, այլ նացիզմը բնութագրվում էր նրանով, որ նրանք անթաքույց հերոսացնում էին այն անձանց, ովքեր հետապնդում, որսում, սպանում էին հրեաներին։ Եկեք հանրադառնանք Ադրբեջանի պրակտիկային։ Ուրեմն դա Իլհամ Ալիևը չի հանդիպել Ռամիլ Սաֆարովի հետ, բայց տեսեք նա ինչ արել, նա վարձատրել է Ռամիլ Սաֆարովի սպանությունը, որովհետև 8 տարվա աշխատավարձն է տվել իրեն, երբ որ ինքը դատապարտված էր ցմահ առանց 30 տարվա ընթացքում այդ վերաքննիչի կամ վերանայելու տալու։ Մեկ, երկրորդը, նա բարձրացրել է իր կոչումը, դա ինչ է, դա նշանակում է, որ Ռամիլ Սաֆարովը կատարում էր պետական հանձնարարություն, ինչի համար նա և վարձատրվել է, և կոչումը նրա բարձրացվել է, որովհետև այդ գործողությունը եղել է պետականորեն նրան հրահանգած։ Եվ մնացյալը արդեն 92 թվականին դեռ Մարաղայում սպանդը կազմակերպած Շահին Տագիևի առաջի հերոսը Ադրբեջանի, առաջինը, ով ստացել է հերոսի կոչում, դա 57 մարդուն դաժանաբար ողջ-ողջ մաս-մաս անելու համար 57 մնացածներին տարել են պատանդ, որոնցից 19-ի մասին մենք տեղեկություն չունենք, թե ինչ են արել մնացածները, պարզ մենք կա գրած արդեն, և տվել են նրան առաջի հերոսի կոչումը։ Եվ 2016 թվականին, երբ որ հայ հանրությունը այդպես սարսափած էր, որ գլխատված մենք զինվորներ ունենք և մինչև անգամ 60 անց տղամարդու գլուխը ողջ-ողջ կտրել են, ինչի վրա է զարմացել հասարակությունը, նրա վրա, որ ինքը չգիտեր, որ այս ամենը և Սումգայիթում, և Բաքվում, և ամենուր, և ահա Մարաղայում, և դրանից հետո, այսինքն Ադրբեջանը ցույց է տալիս, որ իր մոտ ոչ թե ռասիզմ է, դիսկրիմինացիոն քաղաքականություն, այլ ուղղակի կոչ է ոչնչացնելու ցանկացած վայրում, ադրբեջանական մանկական բանաստեղծության մեջ է կոչանում, ասում անգամ եթե դու տեսնես բարուր հային, դու դրան սպանիր, դա գիտեք այդպես վանկավորված եւ այլն մտածված է, եւ հստակեցնեմ, որ Ադրբեջանի օմբուդսմեն Էլմիրա Ալիքպերովա նա ասել է, որ ադրբեջանցի երիտասարդության համար Ռամիլ Սաֆարովը պետք է օրինակ ծառայի։ Գիտեք, կներեք, էլի ավել խոսքը գիտեք ում են ասում։ Հիմա արդյոք ժամանակը չէ, որ այն ազգի ներկայացուցիչները, մասնավորապես քաղաքական գործիչները, պետական, հստակեցնեն իրենց վերաբերմունք այդպիսի հայտարարությունների։ Եվ ձեր թույլտվության միայն մի բան, երբ որ Իրանը հայտարարել է, որ Իսրայել պետությունը պետք է ոչնչացվի և պետք է չլինի, մակի մակարդակով այդ հարցը քննարկվել է։ Կներեք, հիմա Ադրբեջանը դա անկախ պետություն է, մակի անդամ։ Հասկանալի է, դիտին ավելացել է, ինչի չեն բարձրացնում այդ հարցը։ Այդ խնդիրը, այդ ատելության մթնոլորտը ընդհանրապես իշխանության վերին օղակների հարցը, այսինքն սա հասարակությունների խնդիր չէ, որովհետև այդ նույն հասարակությունները մինչև 80-ականների իրադարձությունները հաշտ ապրում էին, այսպես ասած։ Ես ասեմ ձեզ, դուք շատ կարևոր հարց բարձրացրեք, ես էլի գերմանական պրակտիկան, այսպես հիշեցնեմ ձեզ, իսկ ինչ է գերմանական ժողովուրդը, գերմանացիները ամենամեծ լուման չեն ունեցել քաղաքակրթության մեջ մարդկության։ Ինչպես է, որ մի պարանոյայով տարապող և իր շուրջը նման մարդակերներին հավաքած անձը կարողացել է մի ամբողջ ժողովուրդ բացառությամբ ինչ-որ առանձին մարդկանց դարձրել է հանցագործ։ Սա է ցեղասպանության ամենամեծ ահազանգը, երբ որ հանցավոր քաղաքակրթական այս օրերին, բայց հանցավոր խավը
սկսում է ընդգրկել, ինչպես ես ասեցի, ամբողջ ժողովրդին ընդգրկում է այդ հանցագործությունների մեջ, դարձնում է ժողովրդին հանցագործության մասնակից, երբ որ նա դա դաստիարակում է, երբ որ կոչ է անում, երբ որ խրախուսում է, դրանով իսկ վախեցնում այն անձանց հենց Ադրբեջանում գտնվող, ապրող քաղաքացիներին, որ նրանք չեն կարողանում բողոքեն դա անգամ։ Պատահական չի, որ արդեն Սումգայիթում ոմանք փրկել են հայերին, ոմանք ուղակի դուրը փակել են Վիտալի Դանիելյանի 15 տարեկան արունակամ եղող, որի ծնողներին սպանել են ու մարմինները իրեն վրա էին, միայն թե ինքը չի սպանել, որովհետև գիտեին, թե արդեն ինքը մեռած է, այսինքն եղել են եւ այն ժամանակ արդեն, ինչու, որովհետև այդ քաղաքականությունը, այդ մշակույթ կներեք կոչվածը մարդասպանության, դաստիարակվել է Ադրբեջանում ի սկզբանե, կարդացեք ֆրանսիական գրող, բայց ադրբեջանական ցակում ունեցող Բանին ազգանունով տիկնոջը, դուք կտեսնեք, ինքը գրում է դա մինչ այդ 18 թվականների, ասում է, մեր մանկական սիրած խաղը մեր տոնական օրերին եղել է հայերի կոտորած, այսինքն մի օր անգամ չի դադարել ինչ որ մի խավի մեջ այդ գործնեությունը, այդ խավը կազմում է այն կրիտիկական զանգվածը, որը ցանկացած պահին կարող է սկսել եւ շարունակել այդ ցեղասպանությունը, որը սկսվել է 20-րդ դարասկզբում եւ այդ հանցավոր ծրագրերով պետք է ավարտված լիներ 20-րդ դարի վերջում։ Շնորհակալ եմ Տիկին Ալավերդյան։ Շնորհակալ։ Իմ զրուցակիցներ ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը։